Գործադիրի երթումից 1 օր անց կառավարության նոր կազմի մասին խոսում է դեմոկրատական կուսակցության ղեկավարը։ Արամ Սարգսյանը ճիշտ ապում դեր գնահատականներ տալ, բայց լավ նշանակում է համարում հատկապես կրթության ու սոցիալական ոլորտներում։ Կադրային քաղաքականությունը այն ինտիմ ոլորտն է, բայց կարծում եմ, որ այստեղ շատ ավելի շրջահայաց է պետք լինել, որովհետև օրինակ, անվտանգության խորհրդի քարտուղար պետք է լինի փորձառու, շատ փորձառու անձնավորություն, որը կարողանա համակարգել ուժային կառույցների աշխատանքը։ Արամ Սարգսյանի խոսքով երկու գլխավոր գերատեսչությունների պաշտպանության ու արտաքին գործերի ղեկավարների այցը Նախիջևան նույնպես դրական է։ Բաքվից եկող հողորտանքներին պետք է կոշտ պատասխան տալ։ Մենք պետք է նույն չափ հստակ հայտարարենք, որ ցանկացած այդպիսի գործողության դեպքում Հայաստանը ուղղակի կարող է ոչնչացնել Բաքուն եւ նրանց նավթամուղերը։ Արամ Սարգսյանը վստահ է, նոր կառավարությունը պետք է ժամանակ տալ, բայց նույնքան վստահ է, որ այս կառավարությունն ավելի շատ քիչ ժամանակ ունի խաղաղ պայմաններում աշխատելու։ Մինչև տարվա վերջ, չգիտեմ, մենք կարող ենք դեռ բոլոր հնարավորությունները օգտագործել, որպեսզի ֆակտոր դառնանք, որպեսզի մեզ հետ հաշվի նստեն, որովհետեւ եթե այդ բանը չկատարվի, մենք շատ հնարավոր է, որ մյուս տարվա գարնանը արդեն լուրջ պատերազմական վիճակում հայտնվենք։ Դեմքուսի ղեկավարը կարծում է, որ ներքին ֆինանսական, վարկային, սոցիալական ու կրթության հարցերից մինչև տարածաշրջանային ռազմաքաղաքական խնդիրներ, հենց այս ոլորտների ամենահրատապ հարցերին տված պատասխաններից ու դիրքորոշումներից է կախված, թե որքանով կհաջողի նոր կառավարությունը։ Մանուիրիցյան, Գոր Ստեփանյան, ժամը լրատվական։